Սկսվում է Մեծ պահքը։ Տեսանյութի նկարագրության մեջ կգտնեք սննդի հետ կապված որոշ օգտակար խորհուրդներ, բայց անպայման ուզում եմ հիշեք. պահք է, երբ հրաժարվում ես ոչ միայն ավելորդ կերակուր, այլ նաև ավելորդ ինֆորմացիա ընդունելուց։ Սահմանափակում ես սոցիալական ցանցերում անցկացրած ժամանակդ և արագ դոֆամինը փոխարինում աղոթական, խաղաղ լռությամբ։ Պահք է նաև, երբ ամեն օր հաղթում ես ինքդ քեզ, մարզվելով, կոփելով կամքի ուժդ և ձեռք բերելով կարգապահություն։ Պահք է, երբ ոչ միայն մասնակցում ես պատարագին, այլ նաև փորձում ուսումնասիրել ու հասկանալ այն, կարդալով Աստվածաշունչ և հոգևոր գրականություն։ Այսինքն պահքը պահում ես մարմնով, հոգով ու մտքով։ Պահք է, երբ ուրիշին ես տալիս ոչ միայն քո ավելորդ գումարը, այլ նաև ամենաթանկը՝ ժամանակդ, գիտելիքդ ու անկեղծ զգացմունքներդ։ Պահքն ունի զանազան դրսևորումներ։ Գրիր մեկնաբանություններում, թե ինչի վրա ես այս տարի շեշտը դնելու հենց դու։